Այս տարի հայ առաքելական եկեղեցին ծաղկազարդը տոնելու է ապրիլի 1-ին, ծաղկազարդը նաև մանուկների օրհնության օրն է։ Տեր Վահան, կպատմեք մեզ ծաղկազարդի մասին։ Սիրով, ծաղկազարդը մեզ պահքի 7-րդ կիրակին է և նրանով հայտարարում է, որ ավարտվել է մեզ պահքը և սկսվել է մեր փրկիչ Քրիստոս Աստծո երկրային կյանքի վերջին շաբաթը, ուր նա իր աշակերտների հետ միասին Թիցենյաս լեռից իջնում էր դեպի Երուսաղեմ քաղաք։ Եվ ժողովուրդը, որ տեսավ Քրիստոսի մուտքը Երուսաղեմ, որ նստած էր ավանակի վրա, և իրենց շորերը հանեցին, իրենց վերարկուները հանեցին, իսկ մանուկները արմավենու և Թիցենու ճյուղեր վերցրած Երուսաղեմ պարիսպներից առաջ եկան ու սկսեցին օրհնաբանել նրան, օրհնել Քրիստոսի մուտքը Երուսաղեմ, և ասել օրհնյալ է նա, որ գալիս է Տիրոջ անունով։ Եվ այս է ծաղկազարդի ողջ պատմությունն Աստվածաշնչային։ Եվ մանուկների օրհնության օր է նաև այդ օրը, որովհետև, ինչպես նշեցին, մանուկները իրենք էին, որ օրհնում էին Քրիստոսի գալուստը, իրենք էին, որ ասում էին, թե օրհնյալ է Տիրոջ անունով եկողը, և ընդունում էին նրան իբրև թագավորի, կարծես թագավոր էր մտնում Երուսաղեմ, որովհետև արմավենու և Թիթենու ճյուղերը ժողովուրդը վերցնում էր և դիմավորում մարդկանց ժամանակ, և նրանք իբրև թագավոր էին մտնում։ Այս շնորհակալություն Տեր այդ ծաղկազարդի օրը ես անպայման եկեղեցի կգամ։